Առաջինը կարանում է։ Առաջինը կարանում եմ արդեն։ Հա, Նիկ։ Լավ լավ բաներ նկարես։ Առաջո։ Բարևներ բոլորին։ Ես ինչ եք սպորտային հագնվել։ Մենք հաց ուտելու։ Դու էլ ես սպորտային հագնվել։ Այդ մենք ռեստորան։ Վազելու եմ։ Բարի օր, ժողովուրդ ջան։ Սպորտային ենք հագնել, մամա ջան։ Մամա ջան։ Մերը վիդեոն է։ Էտանք երեխեքի հետ այդ ֆուտբոլ խաղանք, կանք, մամա ջան։ Էս էլ բանը։ Կամանդը չգիտի, որ Վագե եկել է։ Հա, ֆուտբոլ կամանդը չգիտի, Վագե եկել է, մենք էլ որոշեցինք պատիվ տանք իրենց։ Դե դարդիվ, էս քաղցր։ Բանը չգիտի են, Նանու։ Անուն ոնց է դեն, Հեռախոսում է։ Ստավը։ Ստավան չէ, էլ Պանայոտի։ Պանայոտի։ Հա, չգիտի, երեք իրենց տունն է, տասը այն։ Էլ էլ լաց ես դե։ Հա, գնանք ֆուտբոլի դաշտ։ Սենց բարենպաստ եղանակ է, հա։ Մի քիչ շոգոտ է, բայց։ Γεια Γεια σας. Καλά είστε? Լսեցիր աղբի ստեղտա էլինիկը։ Նե։ Դու լսեցիր աղբի ստեղտա։ Ո՞ա քշում ադա։ Քշում։ Քշում ադա։ Ֆոտո։ Լուսերը ինչ պատասխանում ես, մեկնաբանություններին է պատասխանում։ Աշխատում է ժողովուրդ, աշխատում է։ Շնորհակալություն գրանցվելու համար, ժողովուրդ ջան։ Գրանցվեք և լայք տվեք։ Եկանք, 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 մի հոգի ավելացավ ավտոյի մեջ։ Ասի չէ, դռները փակ բայք։ Դռները փակ եք, մարդը։ Դռները դեսամտից փակ։ Լույսի վրա են գալիս։ Լուսամուտներ գալիս։ Ժամը 10-ին պիտի խաղան, ժամը 10-ին հասնում ենք, դե մի ոնց անել ենք, չեմ։ Հացուլի երգը լսում է Նիկոն, ինքն ա դրել։ Հետո էլ ասում ենք, Եվրոպա երեխեքը ռաբիշ չեն լսում։ Եկանք, հասանք։ Էսի ճանակընկալ պահ։ Ձեր ընկերությունը չգիտի, որ Վահագը եկել է Հունաստան ու չգիտի, որ կարա խաղի մեջ օգնի։ Բայց դե շատ բան չենք նկարի։ Երկու կտոր նկարենք, էլ չենք նկարի։ Բայց սկսել են։ Այ, հեն են իրանք։ Չեն սկսել, չէ, չեն սկսել, ժամը 10-ին են սկսելու։ Բայց, հա, լավ էլ հասցրել ենք, ես ասի կարող ժամը 10:05-ը։ Անի բան շուտ ենք եկել։ Որտեւ իրանք էլ են կապուտ շորերը ոնց որ։ Հենց եկալ ես թևից տակից։ Παλիկարիա, γεια σας։ Ολόκληρο βίντεο κλιπ τον κάναμε. Τι κάνουμε? Online είστε όλοι. Είστε καλά? Γεια σου, φίλε. Όλοι online είστε εδώ. Σημαντικό meme. Ότι όταν παίζεις Γεια σου, φίλος. Θα γίνει. Καλά. Για πρώτο σκορ, κάνει αυτά. Θα γίνει πρωθυπουργός στην Αρμενία αυτός. Μία μέρα. Μία μέρα. Να μην γίνει. Να σου πω. Վարդանի դասընկերն է։ Θα γίνει. Μαζί πήγατε σχολείο. Θα γίνει πρωθυπουργός στην Αρμενία μια μέρα. Αυτός. Γιατί? Sti με τόσα βίντεο κλιπ και με έχετε ολόκληρο κονβόι στο γάμο από πίσω. Πλάκα μου κάνει. Είσαι σαν δήμαρχος. Հաշվի Վարդան։ Քաղցր տանում է հետը։ Քաղցր տանում է։ Ստե որ քաղցր ես բերում հետդ, դպրոց կամ ինչ-որ մի տեղ, վրաց մտածում են, թե ինչ-որ մեկը ծնունդ ունի։ Հիմա այն որ Վահագը եկել է, պետք է հանդիպի, այդ քաղցրերից բերել են։ Մաղարիչ էլի վրոձի։ Մեծ Ստավրոն ասում է, տեսավ այդ քաղցրը, ասում է, ո՞վ է ծնում, ո՞մ ծնունդ է, ո՞մ ծնունդ է։ Դե ասում եմ, սա Վարդանը կաս էլի ում ծնունդ է։ Հեսա Վարդանը գավակի միանի վրա սաղին։ Կփռան կնայեն իրան ուշադրություն դեպի իրան։ Վահագը կեթա Վահագը կեթա կհանդիպի։ Էդ համ մոտիկ։ Դա մոտիկից եմ գալիս։ Կարամ ստեից մոտիկացնեմ, է։ Գային կայինցրեց ստե։ Yali ձեք է, ակումը։ Կայի կյαφտստը։ Էվա էլեգա գայ ստե։ Էվա։ Էդ համ ես։ Հետ հետ գնա։ Այդ էս կողքով, կողքով գնա, այդ կողքով։ Այս սումկետ պայի դեմքիդ։ Արա նոր Ստավրոն ինձ ասում է Վահագը երբ է գալու։ Հա։ Stavros! Ρε Σταύρο! Ասե, նոր Ստավρο։ Δεν είχε ανεβάσει τίποτα. Εδώ και 2-3 μέρες ο αδερφός δεν είχε ανεβάσει τίποτα στο Instagram. Γράφεις εσύ, έχω κρυμμένο ανήκει, τέτοια, λέω 100%. Է, Ստավրո։ Αφού. Δεν κάνω οπότε λίγο τσαμπά. Τι τελείωσε, γιατί πότε άρχισε. Τι τελείωσε. Πραγματικά. Τι τελείωσε, γιατί πότε άρχισε. Ε, Βαρδάν, με είδα, ε. Παναγιωτάρας, φίλε, Παναγιωτάρας. Βλέπω έναν με Νοά και επειδή έχεις έρθει με Νοά, λέω, ρε μαλάκα, Έχω κι άλλο. Και με το που με βλέπει, κάνει αυτό, μαλάκα. Բա, սպասում էին ընկերները։ Բայց բոլորն էլ մալադեց։ Ամեն օր, ամեն անգամ տենալուց հետաքրքրում էին ուրա, ոնց է, հիմնականում առողջությունը ոնց է, խիա տենց քիչ չի գնացել բանակ։ Տենց էլի ժողովուրդ, դուսն ապրելուց էլ դսի ընկերներ ունես, ներսից ներսի ընկերները։ Հիմա երեխեքը համ Հայաստանում են շրջապատ ընկերություն ձեռք բերել, թե ֆուտբոլի տեղը, թե նենց առօրյայի, թե ստեղ ա տենց։ Դրա համար մեկ-մեկ որ ասում են դե ելեք արեք Հայաստան, տենց էլ այդքան էլ հեշտ չի։ Պետք է անենց լինի, որ գաս Հայաստան, բայց կապդ պահես, թե դոկումենտների առումով ճիշտ լինես, թե ամեն առումներով։ Համար տենց հելի արին այդքան էլ ճիշտ չի։ Ամեն ինչ պետք է սիրուն արվի։ Է, տեսա՞ր։ Ահա վերջում հաշիվը կասենք։ Պարզ։ Կանաչը մենք ենք, սպիտակները հակառակորդը։ Եկավ, նայ։ Εδώ σαν ζουμερό φιλίσιμο γιατί ξέρετε είναι πάρα πολύ χαρούμενοι. Κορίτσι μου. Ευχαριστώ. Καλά είσαι? Καλά, εσείς? Καλά. Είδες τι, είδες Με τι τι μου ήρθατε κάνανε? με τη μηχανή? Χάρηκε. Πέθανα. Κάτσε να χαιρετήσω. Πέθανα από τα κλάματα. Να τους δεις. Α, σου πω, με τη μηχανή Τρικάβαλο ήρθατε, Όχι, Δικάβαλο. Πήγα τη γυναίκα σπίτι και μετά ήρθα και πήρα το ζουζουνάκι. Γυναίκα. Τι να κάνω. Και μετά λένε έτσι κι αλλιώς. Και μετά λένε ο Οσκανιάν κάπως αλλιώς. Τι να κάνουμε. Πώς είμαστε? Πάμε να κάτσουμε εκεί πέρα να έχουμε λίγο θέα, γιατί εδώ πέρα είναι κολόνα. Δεν πειράζει, ρε. 0-0. Αφού δεν θα κάτσουμε, ρε. Να σου πω, αφού δεν θα κάτσουμε, στο πόδι θα είμαστε, πέρα δόθε. Γιατί πέρα δόθε? Και εγώ δεν μπορώ να κάτσω. Σηκώνομαι και πάω πέρα δόθε. Φιλαράκι μου παίζει. Ναι, Εσύ. εδώ είναι φλόρι. Հետո էլ ասում են, հետո էլ ասում են, այստեղ են բանա։ Είδα τα πόδια Կարող του, հանկարծ παιδιά. սենց չեն հենց։ Դե մեզ ընկերուներով ա ֆրոն։ Ձևդ կդրվի, ձևդ հələ։ Օսկար։ Έλα. Ես են ալեո։ Τι Και λέει? μετά λένε Օսկար, είναι, Όχι Οσκάρ, Οσκά. Οσκα. Οσκανιάν. Για μένα είσαι Οσκάρ. Οσκανιάν. Για περίμενε εδώ. Οσκανιάν. Λοιπόν, βλέπουμε μπάλα τώρα. Հոպ, մի րոպե։ Խաղն ավարտվեց 4-2։ Օգուտ մեզ։ Այո, օգուտ մեզ։ Երկու հատ գոլ Վարդան աղբե, Մի հատ Վահագը։ մի հատ Վահագը, մի հատ էլ Նիկոն պաստվեց, մի հատ սևամորթ տղա է, ինքը խփեց։ Այնպես որ Հաղթանակած գնում ենք։ ընտանիքս հավաքեմ եթամ կամանդը մնում անտեր։ Ու հիմա բարդը այն է, որ գան եթանք։ Ամենադժվարը։ Հիմա եկե տենում ես գնաց, քննարկում են, գնդակը որտից եկավ, ուր գնաց, ով ում պաստվեց, բան։ Հələ որ կրված են լինում, շուտ են էդի անում պրծնում։ Որ կրած են լինում, ավելի շատ են խոսում։ Իսկ քայլենք ստեղ մինչև վերջացնենք։ Ամբողջ դաշտը գնաց, մնացել ենք էս երկու ավտոն։ Կարող է եթանք։ Կարող է եթանք։ Էլ մարդ մնաց։ Դաշտը, պահակները փակին դռները։ Սպասում մենք փակենք։ Բացեք, նստենք մեջը գոնե։ Բա քո մոտ ա ուր ենք սպասում։ Τι μοντέλο είναι αυτό? Αυτό είναι C3, είναι, αλλά είναι πιο μικρό. Τι μοντέλο είναι? Το 17. 1,2. Πάλι, με βενζίνη. Κλαίω βενζίνη, ε. Όχι ρε. Με κλειδί κλέβετε. Να σου κλείσω το απαράδειτο. Գնացինք, լավ։ Φτωχοπεινός, κάτσε μέσα. Άντε, καληνύχτα. Գնացինք։ Ապրեք, ապրեք, լավ էլ ֆուտբոլ էր։ Լավ, չէ, որ ասում եմ եկեք։ Չեք ոչ մանի։ Վարդան, էլ չեմ գա, ասես։ Կանեցնում եք ստեղ մինչև ժամ։ Սա դաշտի աշխատողներով, բանով էդ մեն, նոր էդ մենք։ Արա։ Ձախ ոտից դրի ու Ինչ արի։ Աջից խփած է, ձախից խփած է, դեմից խփած է։ Կռիլոները սա խփած է։ Բա ռասկուլաշիտի ապրանք է դա։ Այս ոտը չեմ կարա փոխել։ Գնացինք, լավ ժողովուրդ ջան, բարի գիշեր ասենք։ Գնանք, ամեն ինչ ենք անում։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Man made it. Գնացել է։ Գալուս մամա ջան։ Ազատ բարի, Ազիզ ջան, մամա մի հատ։ Ես ուր էի գնացել մամա ջան։ Բարի ախորժակ տղայնակներ։ Մեր հյուրեր ունի այսօր։ Մեր իրենք պիտի գան տենալու։ Բան, երեխեքս ասա, ասի մեղք ենք, բան հոգնած կան, ես էդքան Մենք գործից ենք եկել, ժողովուրդ։ Բախի գործից եք։ Ես երաս թող գործ արեցին։ Ես ո՞մ դրես դու։ Մի կտոր հաց անենք մինչև ժամ քանիսին կգան մեր իրենք։ 6-ի մոտ էր ասել։ Բարի օր, բարի օր, ժողովուրդ ջան։ Նոր եկանք գործից, օրն է շաբաթը, ժամը 3-ից 15 է պակաս։ Մեր ասած կա, կամ տատին տենանք, Վահագին ոչ շուտ բանից չենք տեսնվել։ Հեսա մի 3 ժամից կգա։ Տես մի թեթև հաց ուտենք, մինչև կգան։ Միանգամից սաղով իր հետ կաց կուտենք։ Ինչ եք անում, մամա, ստենավլը ինչ ա սարքում։ Ազիզ ջան։ Մամաս անցել է գործի, կաստուկ է խոդատվել։ Կաստուկ է։ Մի քիչ բան անեմ, ես կարտոշկեն ժարի տանեմ։ Հետո, Ազիզ ջան, հետո ստե սաղ պարագաները դրել եմ։ Մերը։ Այ, Համո ջան, էս կանաչիները, էսի պետրուշկա համեմ, ռեհան, էսի գունավոր բիբար, էսի սխտոր, էսի սոխ, պամիդոր։ Էլի բան կան դե։ Հա, միսը։ Այդ միսն է, հա, կարևոր էսի բանը։ միսն է։ Հավի միսը։ Հա, հավի միսը ժարի պետք է անեմ, էս կծու բիբարը, էս սաղ էս ճաշերի մեջ է գնալու։ Սարքեմ, բանը, հիմա էսի ժարիտ եմ անելու, հանեմ։ Հանեմ, հետո միսը, բաստուրմա դրած միսը ժարիտ անեմ, հետո կգաս մեկ-մեկ էլի կասել, մեծ համով ճաշ ա ալում էսի։ Ապո գերոյին ավանց չուտես։ Հա։ Լուս վառեմ, մամա ջան, քեզ դե։ Վայ, այս աղջիկն ինչ ա փչացնում ստե։ Աղջիկն էլ իրա գործ ա անում, բան ա սարքում։ Թաբուլե։ Մարոլ ա փչացնում։ Աղջիկն էլ թաբուլե ա սարքում։ Ահա։ Այսօր մի քիչ եղանակը հող ա, բան ա։ Այսօր Մանուկյանների Գոհարիկի, փոքր Մանուկյանի ծնունդն ա, շնորհավոր լինի Գոհարիկ ջան։ Ծնունդը։ Մամա ջան, այսի ոնց որ դրանց Բացեցիր, Տամար, Ազի ջան, ես դրա համար Ձենը լսեցի։ պահում, Դու այն կողմից ունի։ բան անում, ահա։ Էսի բերեցի։ Թող ժարիտ ըլի, էսի չորացնում եմ, որ ճտճտա ձեթի մեջը։ Ահա։ Կհանեմ։ Տեխնոլոգիա է։ Հա, հա, հա։ Ահա։ Ես լինեմ, որ կողերս մաքուր են, աման չաման մաքուր դրած էի, երեխեք ջան։ Մի հատ ոչ մի կերպ կտաման չնի։ Բաս դե ինչ ա, մամա ջան, էսի։ Էսի բան ա, սալատ ա սարքել լուսոն, սունգո սալատ ա, կուկուրուզա, սալատ ա, մեջ էլի չկա լուսոն։ Հա, սունգ ա, հավի միս ա, Էսի լավաշ ա Բելգիայից, էդի լավաշ ա։ Արմենի լավաշն ա։ Արմենին այնքան լավաշ են բերել, մինչև յուզ գալ է։ Արմենին լավաշը շատ լավաշ ունենք հիմա։ Բելգիայում սաղ մնացել էին առանց լավաշ, Արմեն սաղ բերել է էստեղ։ Էսի չես անում է։ Ինչ արեցիր, մամ, ուր հասար։ Հանդ քնելա։ Հա, նայ, բանը, հետո բան, էս միսն էլ ժարիտ արեցին, Կարտոշկից հետո միսը ժարիտ արեցին, հանել եմ առանցին, հետո թազա նորից կաստուկեն մաքրում ես, լվում եմ, նորից նոր միսը հիմա, հա, հետո լցրեցին սոխը, ժարիտ արեցին, հետո բիբարը, այդ վաղ Լուսոն գործի էր չնկարեց, հիմա էլ պամիդորը, եթե պամիդոր չկա, կարաք տոմատ բացեք, լցեք։ Հիմա շարում եմ մսերը։ Թարմը պամիդորով ավելի լավ Հա, մսերը շարում եմ սենց, ահա։ Լրիվ մսերը կշարեմ։ Երեխեք ջան, Վերջում նոր կարտոշկ են։ Ինքը շատ համով բան ալում, խաշլամայ ալում։ Խաշլամա Ժարիտ արած խաշլամա։ Հա, հա, ատենց, ատենց մի բան։ Հետո հեսա վերջում բանը կշարեմ իրա վրեն, այդ կարտոշկեն։ Հետո վերջում արդեն համեմ մի հատ կծու բիբար կդնեմ, այսպես լցեմ, որ իրա, էսպես է, ազիզ ջան։ Ինքը շատ համով, երեխեք ջան, կարակ եփեք, փորձեք, տեսեք, էլի շատ համով ճաշարվում։ Ոնց տեղավորեմ սիրուն այստեղ։ Ահա։ Հիմա էլ կարտոշկեն կդնեմ։ Բան։ Հիմա էլ կարտոշկեն։ Դե համարյա եփած ամեն ինչը, էլի։ Հա, հա։ Հետո, երեխեք ջան, էս քանից հետո վրեն վերջում մի բաժակ գինի եմ լցում սպիտակ։ Կարանք մի քիչ, եթե բանը քիչ լինի, մի քիչ ջուր ավելացնեմ, որ Բայց քիչ է։ Նայ, էլի, ահա։ Հետո միսը բան եմ դրել, բաստուրմա դրած էր, աղը մաղն արել եմ, կարտոշկեն հանելուց աղ եմ ցանում, հա, մի քիչ հեսա սեր բիբար անեմ։ Մի քիչ գինի ու վերջ։ Հա։ Ինձ գինի պետք է լինի, բան։ Կա սառնանը։ Մի խոսքով, նման բաներ։ Հա։ Ես էլ գաթա եմ անում։ Մեջը, հա, պամիդորից հետո էլ սխտոր գցեցին, մոտ 4-5 պճեղ, լուս մի հատ գինին տուր։ Մետի գինին։ Հա, էսի հերիք ա, հələ շատ բան։ Շատ ա էդի, հա։ Համլետը քնած ա, ինչպես միշտ տելևիզորի ձենի տակ, ես էլ գաթայի խմորը արել, գաթա եմ թխում, տնամ ոնց ա լինում։ Հələ ոնց են ուռե գաթաները։ Մյուս կտրվածքը ուզում եմ հələ բաբչկի նման, բանձիկի նման ավելի ճիշտ կտրեմ։ Տենամ ոնց կլինի։ Մի անգամ տենց կտրեցի, մի անգամ ուռեց։ Սենց շուռեր եկե, տեսքը կորել էր։ Տեսնեմ էսի կլինի։ Եփած կա։ Քնավել ա հենց։ Կլիպն ենք նայում Արտուրի։ Շատ լավն ա։ Արտի Արտուրի։ Մամա ջան, գաթա ես ուտում։ Հա, շատ համով էր, ապրես Լուսմար ջան, շատ համով էր։ Ազի ջան, մենք ճաշելը հավաքել Ես էլ ենք դու ես վրեն։ եփել, մամա ջան։ Խորիզն եմ ես արել։ Հա, դու ես արել։ Գնացած էի հարսս Մեր արել։ ճաշը եփեց։ Էս էլ ճաշն եմ եփել։ Մարդ մի 5 րոպե չքնի, այ մարդ։ Հա։ Գցել եմ կանաչին, էսի կծու բիբար եմ դրել, արդեն հավաքել եմ, մի քիչ եռականջատենք, էս էլ վրեն կլցենք, Ազիզ ջան։ Որ մատուցելուց։ Էս էլ գաթա է։ Ահ, համատեղ ուժերով եք սարքել։ Հա, շատ համով է։ Հա, Հա, մի քիչ փորձենք։ Խորիզը ես եմ արել, խմորը Լուսոս ա արել, իսկ մի հատ էլ պետք է ուտեմ, մի հատ էլ եմ։ Ես գաթա շատ եմ Մեր սիրում։ մերը սիրում ա գաթա։ Շուտվանից էլ Եվ տակ-տակ եմ սիրում։ շատ լավ ա սարքել։ Է, մամա ջան։ Մարդ 5 րոպե չքնի, այ մարդ, էլ նման ուղղակի բան, ես ինչ փափուկ ա շատ համով ա։ Փշրվում է։ Հիտլերով էլ չի ստացվում։ Այդ տանս որ Մարգոն միշտ գալիս էր օրնի քեզ, Մարգո ջան։ Աղջի, գաթա չես թխել, մի հատ գաթա թխի բանը։ Որ եկել եմ մնաս սենց ան։ Եվ կգաս, մի հատ քո թխած գաթից ուտեմ նոր մեռնեմ։ Ստացվեց, բա։ Բա։ Միրգ եմ տենում ընդ եմ ասում։ Դե լավ։ Բոք։ Անջիկա, թիթեռնիկա։ Բայց թեքվան, այնքան որ ուռում ա, ուռելուց թեքվում ա։ Լավն ա։ Յա, մամա ջան, չես ազում։ Չէ, մամ։ Սալատ ունենք, թեթու եղեն, դանդուր եղեն։ Լավ է, ցած։ Հայաստանի է այս բանը։ Ռեալ է։ Ա, բաներ։ Որ տնական քաղաք է, դրա համար չէ լավ տվել։ Հələ տես։ Օպ, օպ, արդեն թերթիկը։ Գաթայիկները։ Չեստեինը վերջացավ։ Սառուց է։ Այն շոկ է, ժողովուրդ, բայց այսօր համեմատաբար երեկվա մյուս օրվա, այսօր մի քիչ քամին տաղ է, մեզ օգնում է, բայց արդեն շոկ է, էլի։ Ու մենք Երևանից եկել ենք, բայց էլի Երևանում ենք պարոն Արմենի հետ every day։ Ուրա, ոչ սիգնալների ձայն լսվեց։ Սոնան պարկինգի աշխատողն է։ Հե, Վահագ ջան, քնաք, հանգստացաք։ Չես քնե՞։ Ես գիտեմ քնած եք։ Զաթո ես մի քիչ քնել եմ։ Հələ տենանք։ Մարդ լիֆտից վախենում արդեն։ Եկավ, եկավ։ Եկավ, եկավ, օրալը, ձեռնոցները իրա։ Արա, իմ տղա, ոնց ես։ Привет, привет. Привет, Սոնա ջան, Սոնա, Սոնայի մաման։ Բարով եկեք։ Խերով լինի։ Օ, խերով, խերով, բարև, ցավը։ Ոնց ես։ Եկար։ Եկար, մռութ։ Привет, привет։ Մհերիկ, ես ուր ես։ Նիկ։ Հե։ Էս ինչ ձեռնոց մեռնոց ես ակես, էս պինդ պլակ։ Մարդ մուրդ ես ծեծում արա։ Էս որտեղից։ Մոտոքշովի, հա։ Դե շոքին բանա։ Էս շոքին մի քիչ կողք ես կայնում կանա, քունը տանում է։ Լուս, բայց շատ լավը չեն, գիտես եմ։ Ձեր ծառի լիմոնն, հա։ Մեր ծառի լիմոն։ Այո։ Ձեր ծառի տակ հիմա բաղչա է, չէ՞, մշակել ես։ Արդեն Ապակեսել ես ինչ է։ Բադրջան, մի բան։ Հա, վարունգ, պամիդոր, Չգիտեինք, որ գալու էինք, երեք տեղ էինք գնացել, Ռեալ ու ցիտրոն քաղեցի, տարանք այնտեղ, որ իմանայի։ Էդ էլ ես ցանել։ Դրա այն Հայաստան չէ, սա տնից է։ Հա, դա քելոք պայ քեզ եք շտլին դե։ Հա։ Ապրեք, նստեք, լավ անեք։ Լավ, սոված մեռած։ Սենց մի նայեք, բարակ մարակ։ Էսա սաղ սենց շփցնում է այդ մանգը։ Դու մինչև այդ նկարել ես գոնե։ Մինչև այդ նկարել եմ։ Ինչ էր եղել։ Մեր մերն այս ճաշայի փեմի միակ Ես գիտեմ, ես այն օրը զատո կոմենտարներում գրել եմ, որ տատիս համ կարոտել է, համ էլ իր ձեռքերի սարքած այդ Դե հիմա ապրեք որ եկաք, նստենք մի կտոր հաց ուտենք։ Խոսում տեսել, բաբայ, ասում է, հիմա տատի մեր տունն էլ լծված, ոնց որ չտենանք։ Դպրոցը ոնց, հա։ Լավ, հա։ Հա։ Վերջացրեց։ Դպրոցը, արա, հա։ Հա, ճիշտ է։ Վերջացրեց, վերջի զանգների լա երեխի։ Առաջի դասարանը պրծավ, երկրորդը։ Բրավո։ Գերազանցիկ էր, չէ՞։ Ասես չասես, ինքը հավում է։ Գերազանցիկ էր երեխեն։ Հա։ Մյուս տարի էլ է գերազանցիկ լինելու։ Տեսնենք։ Տեսնենք։ Մազը իրենի տենց սիրուն, հա։ Լավ, դե նստեք։ Դե արեք, լավ, երեխեք ջան։ Լավ, դու ասա։ Ինչ կա։ Երեխեք ոնց են։ Լավ են, նոր է, մեծ Դե պստիկին տեմ ենք, մեծը ոնց է։ Լավ է, քննությունների նոր պրծավ։ Չի գալի։ Չի գա սեզոն։ Աշխատում է։ Հələ բա ինչ ա։ Ժողովուրդ սորային կարոտել եք, նայեք տեսեք։ Այդ հալով է սիրուն ա, հələ ինչ էլ գույնի շոր էր ակի, ամառային, ամառային։ Մեզ ասես նստեք ինքը Է նստել է, բա դու գնացիր բալկոնն եք նստած։ Ասում ես 9 ամիս առաջ ես մեզի տեսել։ Բա մենք մամայիդ պապայիդ երբ ենք տեսել։ Դե լավ, էն օրեր։ Էն օրեր էլի։ 7 ամիս առաջ։ Չէ, ծերյանը ինչքան վաղ դե։ Ծերյանը։ Դե վաղ չէր մշակում երեկանք տեսանք։ Հա, ճիշտ է, եկել եմ մենք։ Հա, բա։ Չէ, այն որ պիսիտան բերեք, տնեք, այդ օրն է։ Դրա հաջորդ օրը չբերեցինք, բերեցինք։ Սերգեն չբերեցինք երկրորդ օրը, բերեցինք։ Սերգեյ, Սերգեյ մի ասի։ Չբերեցինք։ Վարդան, Սերգեյ չտարանք երկրորդ օրը։ Մարդու հետ եմ կռվելու ու քո հետ եմ կռվելու։ Մհերն ասում է, մի Լավ է, ես թե չէի։ Լսի, Մհերն ասում է, հələ մի բերեք։ Հələ մի բերեք ասում է։ Այդ պարոն ես մեղավոր։ Այո, այո, այո։ Սերգեյ, ասեմ ով է մեղավոր։ Ով։ Մեր տան խանութի այդ կինը։ Հա, տեղափոխեցինք, կորցրեցինք, տեսնենք։ Չէ, Սաղ տարել ենք, այդ մի Սերգեն չկա։ Սաղ տարել են պարոն Լիլիանը իրանց տեղը, մեր տան Սերգեն մնացել Այո։ է։ Մեկը դուք տունը չեք։ Թողնել ենք, այո։ Հա, դուք տունն եք, մոռացեք։ Ես երեխեքի տունը արդեն, լսի, չի լինում, այդ բաղջեն, որ արդեն ներքևը։ Լավ, հենա, Վարդան, վաղը տունը ենք բերենք։ Մոծակները լցվում են այդ Մամա, կողմից։ Լավ, նստեք։ Ճիշտ են ասում, հա։ Այո, այո։ Նստի, նստի։ Մեր մերը տեմես ինչ ասարքե։ Ես գիտեմ ինչ ասարքե, ես դրա համար էլ եկել եմ։ Իա։ Մեր համար չես եկել։ Ասել մեզի Մեր համար չես եկել։ Հա, բեր թող ասեմ դե։ Հագի դա ասել ուղարկենք տուն։ Չէ, լավ է, շնորհակալ ենք։ Նախ առաջինը եկել ենք տատին տնանց։ Կերար, կերար։ Մամաս ասեց, որ դու բան վայրին ես։ Չէ, նա այտենց էր, էս երեխեն Մեհերս։ Ով չի իմանում, ասեմ, այս տան ռեմոնտը Մեհերն արել։ Ինչ չեպեք քննել, քննել։ Հա, բայց ասեմ, սա չեպե է։ Մեկ այդ բանը երաժշտությունն էլ միշտ կար։ Մե այդ Վարդանի սենյակն է։ Իրար տժում էինք։ Հա, մեկ էդ ինա դրել է, էդ ինքը պարում է, մարդ իմ պարում է։ Այդ շպագի, մշպագի ձեռը պարում է։ Հա, մեկ է, մամա ջան, թող թող աշխատի, թող վերջ։ Էս մեկ էլ ով է դու էլ նկարել։ Մոտս կա արել։ Հա, հեռախոսը, հեռախոսը։ Էս Լուսոն նկարել է, թե մաման ու Մեհերը ոնց են կալիդորը պարում են, սա։ Մենք էլ, բա? Տեղ չունենք քնելու արդեն։ Մենք էլ այն հին տունը պիտի հանձնենք, գանքստե վրազում ենք։ Էլցի բանը, մամա էդ պարում է, տո մամա ջան, թող թող վեր ընկնի աշխատի, ասում եմ, էդի տենում ես պարելու մար մի հատ։ Աշներես լուսը։ Աշներես լուսնի, բայց լավ էր էլի, ոչինչ։ Ասրինք, սարքինք։ Բարով ես եկել, մեռնեմ քեզ։ Բարով տեսան։ Տատի ջան, դու ինձ ցավը տանեմ, բարով ես եկել։ Ուրախ ենք, որ Վերստել է։ Էսի հետո բան կա, կարող ես մի անկյունի վրա տենա։ Հա, գցեմ մի անկյունի վրա։ Ոյ, ձևդ կտրվել է Մեհեր, հələ։ Լավ, գցեմ էկրանի վրա մի անկյունի վրա կտենաք։ Հա։ Հələ, բարով տեսնվա։ Մեհեր, մի րոպե ասել ես։ Գործից ես եկել։ Աշխատում տղա է, թող աշխատի։ Ինչ ես ոտի, հա։ Պապի, բարով տեսան, բարով եք եկել։ Բարով, մամա ջան, բարով եք եկել, բարով ջան։ Ով որ կեցա, թող չանող չկարասնի իր ընտանիքին։ Հաստատ, հաստատ։ Հա, զատո ամեն անգամ է ասում, դա ասում եմ։ Դանդուրը չեմ ամ, ստեից երևի։ Ոնո ինչ է, երգում ես։ Մի սա գելարկայնա ես ասում։ Հա։ Համս Աստված օրհնի քեզ, քո ընտանիքին, քո բալիկին, Նմանապես բոլորին, լավ մարդկանցով։ Բոլորին։ Միշտ օջախը թող թամամ լինի, Մարիանան էլ գա հասնի։ Վաղը չեմ սա։ Հա, գալիս է։ Վաղը չեմ սա։ Ուրեմն վաղը չեմ այսօրն էլ ենք ստեղ։ Այո, այո։ Ես կասեի դու չորեքշաբթի արի։ Չորեքշաբթի։ Ժամի իրիկուն 5-ից հետո ստենք, արի։ Սիտատ բերել ենք չորեքշաբթի։ Չորեքշաբթի ժամը 5-ից հետո տանում ենք։ Ինչ է, ինչ է, չորեքշաբթի։ Չորեքշաբթի առավոտ ժամ 11-ին թռնենք Գերմանիա, դուք իրիկուն 5-ին արեք, 5-ին։ Գամ, ախպեր։ Չէ, չէ, երեքշաբթի էլ կարող է, երեքշաբթի էլ։ Էմա տունը։ Տունն ա, տունն ա։ Так что դուք կարող գնաք, Ես էլ եմ տունը։ մենք էլ գանք։ Ես ներկը զամասկեն կառնեմ, արի չեպեն այդ սա տզի։ Ես իմ համար եմ ուզում, ոզել համար չեմ գնում։ Սոնա ջան, շատ ապրես։ Որ այսպես դաստիարակել ես, խելոք, մենք նստած ինքը կոֆեն ա դնում։ Այդ ինքը իր ջանը հատ է դնում, պետք է Եթե Հազվել ես, ինչ հազվայա տատի։ Եթե ինքը մի հատ կոֆե դրեց, կլեմ կլցեմ վրեն այդ կոֆեն։ Կոֆեն ես ա։ Էսի, ախպեր, ես ինձ չեմ դնելու։ Էս ինձ հերիք ա։ Եթե մի հատ ես դրել, կլեմ կլցեմ գլխիդ։ Ոնց է, նստած ենք, ուշադիր էլի մի քիչ։ Երկու հատ հերիք չի։ Նստած ենք, ուշադիր էլի մի քիչ, կոֆե դիր, տես ով ա ուզում։ Սկսի, նվարդից սկսի։ Մուրական եմ դնում։ Աշո ջան, չես ուզում։ Ուզում են, սաղ էլ ուզում են, կոֆեն, բոլորն էլ ուզում են։ Մամա, լավ տեր կայնի, թե չէ։ Եթե ինչ արա։ Կաթա է։ Կաթը կտեսավ, փਰթվուկը, որ դա ասես քիթը խոթում է։ Էսի հին հարևաններին էլ կարան կանչեն կոֆե դնեն։ Դիր, դիր, այ մարդ, դիր։ Աստրոնգ են հələ։ Դիր։ Աստրոնգ են։ Կոֆե ա խմում։ Ես դարդ եմ խմում։ Ես։ Կոֆե։ Գավե, գավե, գավե։ Էդ աղբախի ձեռից քթալը վերցեք, էդի որտա։ Քթալ։ Քթալ տալիս է ձեռը երաժշտուն ա բռնում։ Ես եմ տենում, ախպեր, չես խմում։ Պապի, խմում ես։ Խմում ես։ Այո, երկու հատ։ Բայց ես առանց պեսոկի եմ դնում։ Բայց դու հարցերցիր, հաշիվը չի բացած։ Վեց հատ, հենց այդ մի քծանում ա վեց հատ։ Իրեք ու հարցերը վեց հատ են։ Մի քիչ կթողես կոֆեն։ Ախպեր, դնողը ես չեմ։ Հա, որ կայնաս կոֆեն նստես։ Ոչ, թափես ինձ գործ բացես։ Կոֆեն ես եմ դնելու։ Մաքրողն էլ այն։ Երբ որ կոֆեն կլինի, այդ ժամանակ կասես Մհեր ջան, ներս։ Այնտեղ բասկետբոլ ա այդում։ Ախպեր, դու պրոբլեմ չունես, ես կարող եմ լվամ էլ գազը։ Կոֆեն ստեղ ասինք, գազը այս ամենը վառում ենք։ Շաքարով չեմ խմում, չէ՞։ Ոչ։ Կամ կոֆե դնողին տենամ ինչ ա։ Իա, ելեր ուտենք ես իլը քո կոֆեով հələ։ Դե հելի, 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 մայր ջան, հելի ցավը տան։ Այս կոֆեն հո չեք խառնե։ Այա։ Ձեր մի դու։ Չպետք է խառնվի։ Չէ։ Էս սեղան դու ես դրել։ Է, հողա, չի։ Քամի շատ աստի։ Հատիրա, բայց հողա։ Այսքան տեղեն ես տպավորությունը, որ գյուղում մի հատ բալկոնում նստած։ Այս մեր գեղի բալկոնն ա, Բաղդոյ Միրոյի հայատնն ա։ Մայրամուտ է։ Իսկական ծովի եղանակ է, հա։ Նստի, նստի։ Նստի, Աշոտ ջան, նստի։ Դե քամի ապե։ Ես անսեր։ Ստե սկվազիտ կենե։ Չէ, հիմա պեսոկ չկա դրանց։ Չէ։ Նա հատուկ Պեսոկ։ Պեսոկով դիր։ Քո բաժակիդ մեջ պեսոկ կնստես, կխմես։ Այո, մի քիչ կնստեմ։ Սեր ուզում ես։ Նայ սերը նայ։ Հələ վրի սերը նայ։ Դե լից, վառիր թողիր։ Սերը։ Սերս, իմ սերը քեզ, իմ սերը քեզ, թևեր թախտան զոնքլո։ Ոնա ճտացրես վազի։ Շոգիր բայց։ Տուն կտփի։ Էսի ոչինչ, էսի տուն գնալուց հետո։ Լավ, լավ։ Մի քիչ է։ Խեղճն ես դու քորանամ ես։ Հա, էլի։ Խարտովիկի դա։ Ես գյուլու լուտի, չուտի չի չաղանում, այ ասես բան կնա։ Ախպեր նոր կերա, բասի, էսի էսի հատ որ տարբերությունը երևա։ Էսի։ Համո։ Դու այդ ցավոտան եմ, հա։ Բասի ստացեմ այնա որ տարբերությունը երևա, էլի։ Լսի։ Համլետ որ տենաս։ Եթե մենք օբյեկտը մենյուն նայում ենք, չաղանում ենք։ Այ ապրես։ Էս գյուլու նայում ես քամուտում ոչ չի չաղանում ենք։ Միրգը։ Լափում ես, մե։ Լավ, ոնց տեսնում որ չթափի։ Ձևը չգիտես մի լից։ Աշոտն ասում, այ որ տունն էլ տնես կսովորես։ Ինչ անես։ Այ որ տունն էլ տնես կսովորես։ Աման էսքան ճաշ է լցնում, միրգը այսենց վազով միրգը, բայց դե թե ուր ա գնում չգիտեմ։ Դու չես բանա, ասեմ, որ աշխատում է, Սովորցնելուց է, Նվարդ, էդի սովորցնելուց է։ Ուրեմն բանը, դե սենց օբշի խորը ամանով տորմա լցրեցի, ասի մարմնը բան ջան, Մհեր ջան, դիրտը, էս մենակ իմն ա, էմա տատի, ասի, հա, դրես դե կերա։ Հա, ես գիտեմ։ Բա մամաս երկու կասուր կա երբեք տոլմա, մի հատը Մհերի, մնացածը սաղի։ Ասի, բա հետո խի ինձ անգամ ասի, Մհեր ջան, արի գորշ եմ, եփե, արի ուտենք։ Էդի որ մնում էր, էլ պետք է ավելնում էր արդեն, բայց չենք հիմա ինչ անենք, կանչում ենք, գալիս ենք ուտում ենք։ Ես իրան սիրում էի, որ այդպես բան ա, այդ անմիջական ա, Ակտիվ երեխա է, ակտիվ երեխա է։ Որ ասենք, Ակտիվ երեխա է։ Ազատուժ չի անում, այդպես տղամարդիկ կա, չէ՞, որ չի։ Հա, ուզում ա, բայց ամաչում ա ուտի, չէ՞։ Ա, բայց Ես ում բաժակն ա, ճանապարհ ունի գնալու, բայց շատ զգուշ կլեք, փոսերը շատ ա։ Էս մի Բաժակ են ես նայում։ Բա գրիշկե կչփնա։ Գրունդավոյ է։ Բանա, այսօր մի քիչ էնի կարող շատ ա համով։ Քամի շատ ա, մամա ջան։ Ոնց որ քամի շատ ա, այսօր։ Արի, Էս ինչով ես քամի քչացնեմ, որտե՞ղ։ Հարևանի տունը։ Բաժակ Հա։ ունի որ ճանապարհ Լուս, էսի ոնց ես մաքրելու։ Էլ մենք Գնում էիք։ Խնդրում եմ, որ Հելեն դրսից մաքրե, ես ներսից Որտեղ եմ գնում էիք։ Չեք մտածում ես Հա, բայց էլի դուս էլ անտեղ կա կայնելու։ Նորմալ է, էլ կայնում ես, դե մաքրում ես։ Ոյ մամա ջան։ Ինչ մամա ջան, էնտեղ մի հատ տուն կա տակը։ Տակը տուն կա, որ ընկնես, տակը տուն կա, բան չի։ Այ մարդ, ուր պետք է ընկնես այդ մի քիչ տեղը։ Ահա, ինչի կայնի քո համար այնտեղ մաքր։ Էս Նորմալ։ սարքես, Չէ, տենց էլ ինի զավասկու է։ Հա։ Թե չէ։ Էս ամուր է։ Եկե բորդու։ Հա, սրա վրան ինչքան է կայնը գործում։ Սարեն, հեծալին կարելի է քշել։ Այստեղ կարելի է դուռ էլ բացած մի հատ։ Հա, բա։ Դենես բալկոն մաքուր է։ Այո։ Մի հատ էլ Հիմա որ գնացի կեսի Էս երեխա Ուր է։ Էսի ձերն ա։ Հա, բա։ Դե վարձ։ Ես պետք է թամ թողեմ ինձ։ Չէ, սիրո, սիրո։ Բա։ Աշոտ ջան, ետի։ Երեխեքից մեկը միլֆե էր Իմ վաստակն է այս երկրի։ Եկե մամաս հաց ա սարքե, բան արե։ Վայ, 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 վայ։ Բարև ձեզ։ Որ չծախեի չէ։ Համար պապյան, պապան է։ Ոնց ես, Դան ջան, լավ ես։ Привет, ցավոտ տանը։ Ոնց է, ասես, сколько лет? Зима, зимой море одним цветом. Сколько лет, сколько зим. Ոնց է, ինչ կա։ Зимой и летом одним цветом. Կարոտցան քեզ, մամա ջան։ Ինչ կա, Գարիկի ծնունդը լավ անցավ։ Գարիկի ծնունդը լավ արեցիք, լավ է։ Շատ լավ էր, շատ լավ։ Ապրի Գարիկը։ Մեր գորը Ով ա դուռն ա, ով ա։ Մամա ջան։ Շատ որոշ չմտնեք ռեստորան։ Շատ մերսի։ Խաչս անեմ եք, հա։ Չէ, մայրը թեթև է, բան չի։ Հաջողություն։ Չորսով վիճում ենք։ Խաչս Դե անեմ, մտի մտնեմ լիֆտը։ աղբեր բան չի լինի, 5 հոգից ավել չի։ Չսեք մեզ կոճակ։ Դու ասա, Կոճակների դու ասա չմնանք մեջ։ Ես դե մորխային մտի ցավոտ բան։ Արդեն ձևը գիտես, չէ՞։ Այո, երեխային իջրան երգել։ Դու թեթև ես, բան չի լինի։ Ես գիտեմ։ Դե բարի գիշեր, ապրեք օրիկավ, շատ-շատ բարի։ Ձեզ էլ շնորհակալ եմ։ Կանի ես զանգեմ։ 5 հոգուց ավել չնստի, ես էսի էի տեսել որ 5 հոգու։ Հինգերորդ հարկ արա։ Գնաց։ Բայց որտեղ գնաց 3 հոգի, ախպեր, ստեղ ոչ միտեղ գնաց չի 3 հոգի։ Դե ինձ թվում է լոգիկայի վրա են հիմնված։ Բայց լավ է, ընտանիքով հավաքվել ենք իրար վրա։ Այդպես, բան էր։ Այսօրվա օրը այսպես ավարտվեց, մամա ջան։ Դե, ասենք բարի գիշեր, կհանդիպենք վաղը կիրակի։ Ոնց որ բան լինի, աշտարակի ձոր լինի, մամա ջան, երաժշտություն ա։